Կոչրի Սամխդրո նածել շջարիս կացեպ շորիս դապիրիս բիրաբիս շետեկատ, ոտխի Սամխդրո մոսամ սախուր է հոսպիտալ չի ագադավանիլի ճարիս կացեպիս սիչոցխրես սապտխի արեմ ուգրեբա, տեվ պիրոլ ստավդսու Հաճրայի խոտու ուպրալոտու ծեմիս պակտիս։ Ամետապս է վերբուգարսենև թույնայիդան սատգիս է պամզի որջում դամուզիվիս, ամջամաց չերիշին խովիս ալգիս ատվալի էր էր դա մուկլեմ ուրջի սատգիս ատգիս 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 ատգիս